Aonbe Goyan. Lusmen Pauna Anya. Konnichiwa Aonbe Goyan. Inchpes ek. La Pauna Anyan. Aonbe Goyan. Khntrem nerkayatsnek tsareri pokharin man tsragire yev mi poker maramasnerits khosenk eli et tsragri. Պարոնյան, զեկուցում եմ ձեզ, որ տարի սկզբին ամենաառաջի բանը, որ սկսեցինք այս տարվա աշխատանքներում, դա գիտաժողովի կազմակերպման և անցկացման հետ կապված հարցերներ, որը հրավիրվեց փետրվարի 23-ին, գիտաժողովի նաև ընդառաջ հրապարակվեց մեր կողմից առաջարկվող ձեռքբերելիք տնկանյութերի այսպես կատալոգը, տպվեց և հրապարակվեց, ինչպես նաև ուզում եմ ասեմ, որ պաշտոնական մեյլերով մեր բոլոր գիտական ինստիտուտների աշխատակիցներին բարձր գիտական կոչում, ոլորտի բարձր գիտական կոչում ունեցող բոլոր գիտնականներին ուղարկվեցին հրավերներ, կից օրակարգը, կից զեկույցները, ինչպես դա ընդունված է գիտական աշխատաժողովների ուրեմն կազմակերպելու դեպքում. Գիտական աշխատաժողովը, դուք գիտեք, կայացավ փետրվարի 23-ին, որին նաև դուք էիք մասնակցում, ներկային գրեթե ոլորտի, եթե կարելի է իհարկե այսպես արտահայտվել, ամենաբարձր կոչում ունեցող և ամենակարևոր ինստիտուտների ներկայացուցիչները, քննարկման արդյունքը հետևյալ, քննարկման թեման հետևյալ 3 հարցերն էին. Կենսունակությունը կորցրած կամ դրան ավարտին մոտ գտնվող ծառատեսակների հարցը, խիստ դեֆորմացված ծառատեսակների խնդիրը և ինվազիվ ծառատեսակների խնդիրը, որը առկա է Երևանում և շատ լուրջ խնդիր է առաջացնում Երևան քաղաքի կանաչ ֆոնդի համար։ Կուզեմ նշեմ, որ բոլոր մասնակիցները միաձայն, սա անպայման նորից ասեմ, ընդունեցին որոշում, ավելին հորդորեցին մեզ օր առաջ սկսել, ուրեմն կենսունակությունը կորցրած կամ դրա ավարտին մոտ գտնվող, ինչպես նաև դեֆորմացված ինվազիվ ծառերի փոխարինման աշխատանքները Երևան քաղաքում։ Դրան գումարած մեր կողմից հրապարակված կատալոգը, բույսերի կատալոգը ուսումնասիրելուց հետո, բոլոր որտեղ ներկայացված էր մեր կողմից առաջարկվող բոլոր բուսատեսակները, ինչը մենք առաջարկում ենք այսուհետ ձեռք բերել Երևան քաղաքի համար, նաև այդ կատալոգում առկա որևիցե բուսատեսակի նկատմամբ առարկություններ չեղան և ստացավ հավանություն։ Դրանից հետո մենք սկսեցինք արդեն նախորդ կայացած մրցույթների ուրեմն համաձայնագրերը կնքել, որպեսի մեր տնտեսվարողները արդեն ուրեմն մատակարարեն կազմակերպությանը։ Այնուհետև 23-ին մարտի մեկնարկեց դրանց աշխատանքների ուրեմն առաջին փուլը, դա Մոսկովյան փողոցն էր։ Ինչու ընտրվեց Մոսկովյան փողոցը, որովհետև նախապես ծրագրով այնտեղ ընտրված էին սակուրածառատեսակներ և արդեն նրանք գտնվում էին նախածաղկման փուլում։ Նշեմ նաև, որ քաղաքապետարանի կողմից գնված ծառատեսակների մեջ սակուրան կազմում է 4-ից 5%, մնացած ծառատեսակները ավելի հիմնականում ավելի մեծ սաղարթով ծառատեսակներ են և չափականակով ամենամեծ ծառատեսակները դրանք մեծ սաղարթ կազմող ծառատեսակներն են, ինչպիսիք են սոսի, կաղնի, ձիակասկ և այլն։ Մոսկովյան աշխատանքները մեկնարկելուց հետո եղան բազմաթիվ շահարկումներ, փորձվեց ներկայացնել, որ Երևանի քաղաքապետարանը կամ մեր կառույցը ամբողջ քաղաքը պատրաստվում է սակուրաներով պատել, դա այդպես չի, սակուրաներ ձեռքին կբերել ընդամենը 150 հատ նախատեսվող 2500 ծառի մեջ։ Աշխատանք, եթե շարունակեմ ինչ կատարվեց այնտեղ, հիմնականում կազմակերպված, նախսա նշեմ, որ ընդամենը մի 8-ից 10 հոգի ուղղորդված Երևանի
Avakanu Bargavac Hayastan khmbakutyan padgam Avakanu antam Kristine Vartanyani kogmits inchpes naev nkatetsink ayl khagakakan kusaktsyunner nerkayatsnogh anzants voronk Facebook-yan grarumnerov yev irents espes het irents het mi kich aveli mot kap unetsogh լրատվական սայտերով հրապարակեցին ինֆորմացիա, որ հասեք, փրկեք, Երևանի քաղաքապետանը տապալում է հասուն ծառեր, ամենայն պատասխանատվությամբ ուզում եմ հայտարել, եւ սա շատ կարեւոր է, որովհետեւ մեր քաղաքացիները հետո չիմացան, որ նույն Տիկին Վարդանյանը ամենայն հարգանքով հայտարարեց, որ մեր հետ խոսակցությունների արդյունքում, մասնագետների հետ խոսակցությունների արդյունքում Նույն ինքը հայտարարեց, որ այո, այդտեղի ծառերը ենթակա էին հատման եւ փոխարինման։ Այնուհետեւ խնդիր բարձրացավ, որ նա ուղղակի համաձայն չէ ընտրված ծառատեսակի հետ։ Ես կուզեմ կոնկրետ նշել այն դրդապատճառները, թե ինչու են այդ փողոցում ընտրվել սակուրա ծառատեսակները։ Նախ մայթա այդտեղ բնաբաժակից մինչև շենքի պատ 1 մետր է։ Շատ նեղ է շենքերի մոտ։ Երկրորդ պատճառ, հենց մենք ման ենք եկել մեր ձեռքբերած ծառերից, այո, գիտակցված ընտրելու այնպիսի ծառատեսակներ, որոնց սաղարթը շատ մեծ չէ, որովհետև կան չափանիշներ, որ պետք է կիրառվեն մարդկանց լույսը չփակելու եւ այլն եւ այլն։ Մեծ սաղարթով ծառերը, ինչը առաջարկվում էին այդ 7-8 անձի աղմուկ բարձրացած անձանց կողմից, այդտեղ նախ չէին տեղավորվի, այնուհետև ընդամենը մի քանի տարի հետո համ կքանդեին իրենց հզոր արմատային համակարգով շենքի հիմքը, համ էլ կփակեին շենքում բնակվող մեր քաղաքացիների լույսը, ինչը կան նորմատիվ իրավական ակտեր, պետք է պահպանվի, արդյունքում ինչ էր լինելու, կտրվելու էին այդ ճյուղերը եւ նորից ունենայինք տձև ծառեր։ Շատ կարևոր եմ համարում նաև նշել, որ իրականացված հաջորդ պատճառը դա նա էր այդ փողոցի ընտրության, սակուրաներն ընտրելով այդ փողոցում, ասեմ, որ այդ փողոցի շարունակությունը արդեն գրեթե 10 տարի է, ուրեմն տնկված է մի մասը սակուրա ծառատեսակներով, որով հմայվում են մեր Երևանի քաղաքացիները, և շատ շուտով կսկսեն նկարվել և տեղադրել իրենց սոցիալական ցանցերում։ Պաշտպանելու համար ամբողջ փողոցի գեղագիտական տեսքը, և մենք կարծում ենք, որ փողոցները պետք է պատված լինեն մեկ տեսակի ծառատեսակներով, ամեն փողոց իր տեսակի, որոշում դեպի սակուրաներ տնկել, նաև դրդապատճառ հանդիսացավ դա։ Եվ երրորդ պատճառը, որ այդտեղ գտնվում է Թամանյանի արձանը, և ինքը մեծ Թամանյանը վարդագույն մեր Երևանը գծագրող, ուրեմն մեր ճարտարապետն է, և սակուրաները, քանի որ ծաղկման շրջանում ունեն վարդագույն գույն, վարդագույն քաղաքը գծագրող մեր մեծ ճարտարապետի դիմացի արձանի դիմացի փողոցը, նաև դա էլ է դրդապատճառ հարցերը հանդիսացել, որոշվեց, որ ուրեմն տնկվեն սակուրա տեսակի ծառատեսակները։ Նշեմ, որ սակուրա տեսակի ծառատեսակները իրենց կյանքով ավելի երկար են ապրում, քան թեղի տեսակի ծառատեսակները։ Սա նույնպես շատ կարևոր է, որ փորձում էին շահարկել։ Շատ կուզեմ նշել, որ ավականու հարգարժան անդամ Քրիստինա Վարդանյանը մասնագիտությամբ մանկաբույժ է։ Սա էլ ասեմ, այնտեղ նաև եկան դոկտոր պրոֆեսորներ, տվեցին հարցազրույցներ տարբեր հեռուստաընկերություններին, ուղղակի այդ պահին քաղաքապետանի լրատվականը եւ մեր լրատվականը այդտեղ չի, այսօր մեր պաշտոնական էջով կհրապարակվեն նաեւ այդ հարցազրույցները, որտեղ նույն գիտնականները նույն հստակությամբ պնդում են, որ այդտեղի ծառերը կենսունակ չէին կամ գտնվում էին դրա ավարտի մոտ եւ ենթակա էին փոխարինման։ Ընդհանուր առմամբ հատվել է 31 ծառ, դրան գումարած 8 ծառ, որոնք եղել են ավելի փոքր և տարբեր տեսակների, տեղափոխվել է և տեղափոխվել է մեր տնկարան,
4 բնաբաժակ եղել է դատարկ վաղուց կտրված, ուրեմն կոճղեր են եղել այնտեղ, դրանք նույնպես փոխարինվել են, արդյունքում տնկվել է 43 սակուրատեսակի ծառ, անցկացվել է 600 գծամետր ворոքման համակարգ, միայն միացումները տրված չեն, սպասում ենք ջրի մատակարարմանը, մեր կողմից բացվել են մայթերի վրա այդ տոմետները, այսպես ասեմ, եւ մեր կողմից էլ հետ են հավաքվել դրանք, աշխատանքները կիրակի օրը 3-ին ամբողջությամբ ավարտվել են եւ տևել են 4 օր։ Շնորհակալություն, պարոն Բեգոյան, ես ինքս ինչպես նշեցիք, այդ գիտաժողովին մասնակցել եմ եւ լսել եմ ոլորտի մասնագետների կարծիքները եւ վստահաբար, այո, բոլոր ինվազիվ տեսակի ծառատեսակները, բոլոր ծառատեսակները, որոնք որ իրենց կենսունակության ավարտին են մոտեցել, պետք է փոխարինվեն եւ դա ընդհանուր առմամբ 7-8 տարվա ծրագիր է։ Ամբեգոյան, բայց մի պարզ ճշմարտություն նաև արձանագրենք, մենք անտարտանկման աշխատանքներ ենք իրականացրել Համալիրում, Սարալանջի մոտ, այս տարի Եռաբլուրում մեծ անտառ ենք հիմնում, պլանավորում ենք Նորքի այգիները, եւ նույնիսկ եթե դրանից հետո մենք քանդենք օպերայի կաֆեները եւ կանաչապատենք օպերան, ամբողջապես վերականգնենք Օղակաձև այգին եւ այսպես շարունակ, կոմունիկացիոն մեկ սխալի պատճառով այս ծավալի աշխատանքը կարա գնա ջուրը, եւ այստեղ կարծում եմ, որ մենք ունենք որոշակի թերացում, եւ մենք ասելով առաջին հերթին ես ինձ նկատի ունեմ լրատվական կարծում եմ, այո, դա կոմունիկացիա է հարց, որովհետեւ որ այս ծառատեսակները պետքա փոխարինվեն, դա անկասկած, եւ այս ծառատեսակների փոխարեն թե ինչ պետքա լիներ, թե ինչու է ընտրությունը կատարվել կոնկրետ այն ծառատեսակների վրա, որոնք որ առաջարկվել են, եւ 2500 ծառերից ասացիք քանիսն են սակուրա, 150-ը ընդամենը, բայց լրատվական հոսքից իմ մոտ օրինակ հենց նույն տպավորություններ, որ մենք գնել ենք 2500 սակուրա տեսակի ծառեր, նաև նշեմ, որ սակուրան միայն Ճապոնիայում չի աճում, Վաշինգտոնում էլ կա եւ իրապես շատ գեղեցիկ ծառեր են, բայց եւս մեկ նուրբ պահ, Կասկադը Երևանի սիրտն է, և Երևանի սրտում կարծում եմ մենք, այո, բոլոր այդ ծառատեսակները, կաֆեների մոտի բոլորը միանշանակ պետքա փոխարինվեն, բայց թե ինչով պետքա փոխարինվեն, կարծում եմ սա հենց այն հարցերից է, որ պետքա դրվի հանրային քննարկման, որովհետև այս իրապես մենք գալիք 50-100 տարվա համար նախանշում ենք, թե ինչ տեսք ունենալու Կասկադը, եւ այդտեղ կարծում եմ երևանցիների կարծիքը կարելի է եւ պետքա հաշվի առնել, հետեւապես պարոն Գրիգորյանի հետ որ խոսեցինք հանրային հարթակ, հանրային քննարկման հարթակը որ ունենանք, նաեւ մի փոքր ավելի փորձենք որակյալ վիդեո տեսանյութեր ունենալ, անիմացիոն տեսանյութեր ունենալ, ես ձեզ ասել եմ, թե դա ինչպես կարող ենք անել, որպեսզի նաև մարդկանց հասկանալի եւ տեսանելի լինի, թե ինչ ենք մենք առաջարկում, եւ ես կարծում եմ նաև, որ եթե ճապոնացիները կարողացել են սակուրա տեսակը, որը բալենիա ստանալ առանց, այսինքն ծաղկելը ստանալ եւ միրգը չստանալ, մենք վստահաբար նույնը կարող ենք անել ծիրանենու հետ, և խնդրում եմ այդ ուղղությամբ աշխատանքներ իրականացնել, մենք Երևան քաղաքում մոտավորապես 200 000 ծառ պետքա տնկենք 7-8 տարվա ընթացքում, և սա նշանակում է, որ մենք անընդհատ չպետք գնենք այդ ծառերը, մենք պետքա ունենանք տնկարաններ, մենք պետքա աշխատենք այդ տնկիների վրա և ստանանք այն տեսակները, որոնք որ դառնալու են Երևանի կանաչ դեմքը, և նաև կոնցեպտ առաջարկենք երևանցիներին, թե այդ կանաչ դեմքը ինչի մասին է լինելու։ Պարոն Ավիլյան, թույլ կտաք ասեմ, որ ուղղակի, այո, հասարակությունը անտեղյակությունից փորձեցին մանիպուլացնել որոշ մարդկանց, նաև երեք որոշ նույն քաղաքական
ուղղվածություն ունեցող անձանցից նկատվեցին կասկադում, որոնք փորձում էին բնակիչներին, եթե կարելի ահաբեկել, որ հեսա տարբեր հիվանդություններով կհիվանդանան, ունենք այո այդ դաշտում բաց, բայց ուզում եմ մի բան ասեմ, որ կներեք անհամեստ հնչում, բայց ես հպարտանում եմ, որ մենք սրանով այս ամբողջ գործընթացով սկսած գիտաժողովից և շարունակությունը, որ կանենք, հիմք դրեցինք Երևանի նոր կանաչապատման, մի նոր հիմք դրվեց, որով այլևս կարծում եմ, թեկուզ ես էլ չլինեմ, ոչ մեկ այլևս Ռիշկչյանի այն մատի չափշի վեր տեղադրի Երևանում, և կարծում եմ մեծ առաջընթաց է սա Երևանի կանաչապատման ոլորտի համար, և եթե կարելի է թույլ տվեք մի խնդրանքով էլ դիմել ձեզ, Եռաբլուր զինվորական պանթեոնում ավարտին են մոտենում նախապատրաստական աշխատանքները 10 հեկտարից ավել ոչ պիտանի հողերի վրա անտարհինման աշխատանքները ավարտվում են, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Երևան ջրօգտագործողների ընկերությունը խոստանում է ամսի 5-ից հետո ջրամատակարարում ապահովել այդ վայրում, և հաշվի առնելով այն հանգամանքը, որ ապրիլի սկզբին մենք արդեն անցկացրած կլինենք ողջ ոռոգման ցանցը Եռաբլուրի լանջերում, դրան գումարած նաև հաշվի առնելով, որ ամսի 9 Սուրբ Զատիկ է մեր մոտ, ես առաջարկում եմ ձեզ, եթե հնարավոր է, քննարկել և ամսի 8-ը Զատիկից էլ առաջ, շատ հետաքրքիր կլինի և տեղին, և ամսի 8-ը հայտարել Երևանում համաքաղաքային ծառատունքի օր, և այդ օրը սկսենք տնկել վերնշված անտառը։ Շնորհակալություն, պարոն Բերբերյան։ Թույլ կտաք պարոն Ավի։ Խնդրեմ։ Ուրեմն այդ հատվածում ջրամատակարարում իրականացվում է Ստորին Ռազդան ջրանցքից, Ստորին Ռազդան ջրանցքը ջրարի կողմից մինչև ամսի ապրիլի 5-ն է ավարտելու աշխատանքները, իսկ Ստորին Ռազդանի ջրատվորդկով և ընդհանրապես ապրիլի 2-րդ եռամսյակից նոր, բան 2-րդ տասօրյակից հետո նոր Ստորին Ռազդանում ջուր կլինի։ Ինձ որ Ստորին Ռազդանի ջրամատակարարումը կապված է նաև Էջմիածինի տարածաշրջանի և այլ ջրօգտագործողների հայտերից, որովհետև Ստորին Ռազդանը մինչև 8-10 մետր խորանարդ վայրկյան ջուր չլինի, Եռաբլուրում չեն կարող ապահովել ջրամատակարարում։ Դրա համար ամսի 5-ին ֆիքսել մի քիչ վաղաժամ է, մյուս կարգավորական խորհրդակցության ժամանակ ես կոնկրետ օրը կասեմ։ Շնորհակալություն, այս տեղեկատվությունը հաշվի առնելով իհարկե օրը կֆիքսենք, պարոն Բեգոյան, բացի դրանից ամսի 8-ին ոնց որ արդեն իսկ կարող են նախանշած այլ ծրագիր ունենանք, և կարծում եմ արդեն այո հաջորդ գործակարգավարականին վերջնական կֆիքսենք օրը, թե որ օրն ենք իրականացնում ծառատունքը։ Հարգելի գործընկերներ, շնորհակալություն, հաջորդ գործակարգավարականին մենք կվերադառնանք արդեն իսկ նորից հանձնարարականների հետևողական, այսպես ասած, գործընթացին և հանձնարարականներին հետևելու պրոցեսին, վարչական շրջանների ղեկավարները նույնպես հաջորդ շաբաթվանից կունենան իրենց զեկուցման ձևը և կունենան այն ծրագրերը, որոնցով որ պարտադիր զեկույց պետք է ներկայացնեն, այդ ձևը այս շաբաթ կներկայացվի, և պետք է նաև խնդրեմ բոլորը հետևողականորեն պարոն Մաչյանի գլխավորությամբ տեղի ունենալու նախագծերի ճկուն կառավարման համակարգի ներդրումը, նոր բան է, դիմադրություն կլինի, սովորելու բաներ կլինեն, բայց վստահաբար իմացեք, որ այդ տեսակ կառավարման համակարգներ դնելով մենք մեր աշխատանքը էականորեն կհեշտացնենք բոլորս, և առաջական շրջանների ղեկավարները, և վարչության ղեկավարները, իրենք իրենց իսկ ծրագրերից շատ ավելի տեղեկացված կլինեն ենթամակարդակներում, և տեղեկացված կլինեն ժամկետներից և ժամկետների ուշացումներից և դրանց պատճառներից, շատ ավելի դետալավորված, և նաև մենք ինքներս էլ կկարողանանք այդ պրոցեսներին հետևել։